Լրատվական ռադիոն ներկայացնում է Այլախոհներից Շահվերդյան Բագրատը տետրի վրա գրել է մեր հայրենիքը, որպեսզի դուք տեքստին ծանոթ լինեք, որովհետև միայն ձեր տատիկի այդ երգելը բավարար չէր։ Ես ուզում եմ հասկանալ, հիմա անկախության խորհրդանիշները որքանով են փայփայված, որովհետև իմ տատիկը չի երգել ինձ համար մեր հայրենիքը։ Ձեր տատիկը երիտասարդ է։ Այո, բայց դա եմ ուզում հարցնել։ Ինչ է, իմ սերունդը կարիք չունի, այսինքն որևէ մեկը մեզ չի արգելել մեր հայրենիքը երգել, հիմա որևէ մեկը մեզ չի արգելում, բայց մենք չենք երգում մեր հայրենիքը։ Մենք ոչ միայն մեր հայրենիքը չենք երգում, մենք թերագնահատում ենք ընդհանրապես մեր կարգավիճակը։ Հիմա Հայաստանում քարոշչության համակարգը, բացառությամբ մի քանի տեղերից, այդ թվում ձեր ռադիոկայանից, ուրեմն հակահայկական, հակաարժեքահամակարգային, այսպես ասենք, հայի ինքնությունը վարկաբեկող քարոշչություն է գնում, այս սերիալները շատ կարևոր են, կես միլիոն հայ թոշակառու հերոստացույցի մոտ նստած սերիալ է նայում, կատաստրոֆա է դա, սերիալներում մենք դետեկտիվ չի, գիտեք, դետեկտիվներ կան, օրինակ Հոլիվուդյան, BBC-ն ունի դետեկտիվներ։ Պարոն Աշակյան, այդ քաղաքականությունը, ներողություն, այնպես չէ, որ Հոլիվուդը անկախ է որոշում, թե ինչ քաղաքականությամբ ֆիլմեր, այսինքն պետությունն ինքն է հովանավորություն ստանձնում։ Տեսնում եք, ինչ լավ է, որ դուք եք ասում։ Շատ հրաշալի բան է, իհարկե պետությունը պետք է ուղղորդի, պետք է կարգավորի, ես ձեզ ասեմ, պետք է պատժի ատելություն, քրեա կան ենթամշակույթ քարոզել։ Պարոն Աշակյան, դուք գոնե այն մարդկանցից եք, որոնք դժվարությունների պակաս կյանքում չեն ունեցել։ Եվ ձեր հուշերից, երբ կարդում էի, ես ծնվել եմ պետականության պայքարի համար ռեպրեսիաների ենթարկված ընտանիքում, հայկական պետությանը հավատարի մնալու համար պատժվել ենք։ Երբ կարդում էի, ինձ համար սա եւ հուզիչ էր, որովհետեւ ակնհայտորեն դրամա կար, բայց եւ ես ասիրաբար հպարտություն էի զգում։ Տարիների հեռվից դուք ինչ եք զգում ձեր ապրած այդ օրերի համար։ Դա հետադարձ հայացք է։ Իմ երիտասարդությունը, պատանեկությունը անցել է սովորական մարդու կյանքով, ասենք ես չէի մտածում, չգիտեի նախ, որովհետև հիմա է հետաքրքիր, երիտասարդ մարդկանց հետաքրքիր է անցյալ դարի կեսերին, այսինքն սովետական միությունը, ստալինիզմը, սոցիալիստական մրցակցությունը, սոցիալիստական աշխատանքի հերոսը, պլանային աշխատանք եւ այլն։ Մենք հիմա, ինչ որ դուք նայում եք, դա էկզոտիկ ինչ որ մի բան է, իսկ մենք այդտեղ ապրել ենք, մեր սովորական կյանքով, եւ դրա մեջ ոչինչ չկա, որովհետեւ իմ հարևանները սովորական կյանքով եք ապրել, պարոն Աշակյան, 10 տարի ազատազրկում եք անցկացրել։ Դա հիմա, երբ արդեն այս տարիքում, երբ հետադարձայած, արդեն նորից հետադարձայած, ես մտածում եմ, բայց կարելի էր այլ բան անել եւ դա ճիշտ կլիներ։ Անկախությունից հետո էլ համարվեցի Կայլախո երկրորդ նախագահի օրոք։ Այո, դարձյալ քաղբանտարկյալ։ Վերջապես, հիմա կարող եք ասել, որ դուք այլախոհ չեք, թե… Ես անընդհատ ուզում եմ լինել իսկական, մայր ճանապարհով գնում եմ, հետո տեսնում եմ շեղվեցին իրենք։ Իրենք շեղվեցին, ես չեմ ընդունում, որ ես այլախոհ եմ, ես իսկական ճանապարհով իմ կյանքի բացառությամբ այդ օդաչիությունը, նախորդ ամուսնությունս, փոսփոս նստածում եմ, ինչ չէ, մի անգամ սևագրություն, ամբողջ կյանքը սևագրություն է, ամուսնացա, հետո ապա հարզան, հետո նորից ամուսնացա, դա ինչ է նշանակում, որ ընդհանրապես սխալվում եմ, ես սխալական եմ, ես Ադամից ու Եվայից ծնված եմ, ես եմ Կայենի ու Աբելի, ես դրանցից եմ, էլի, ես Հայկի, Նվարդեի զավակն եմ, ես ընդհանրապես սխալվում եմ իմ սխալները ուղղելով, զղջալով, փնտրելով, գնում եմ առաջ, առաջ եմ գնում ու ես… Այս հաղորդումը նայելուց հետո պետք է նայեմ, ես ինքս չեմ կարող նայել։
կոմպլեքսավորվում են, այն ասում են, այս ինչեր ես արա, ասում են, ինչի ասեցի, ով է լեզվիցս կաշում, այս ինչեր եմ ասել, հիմա դուք ինձ խոսացրեցիք, գնալ եմ, կինս ասել, այս ինչեր է, չէ, հավատացնում, որ, հա, դե տեսեք, հա, չեն լինի, չէ, դե ասեք, թող չհանդիմանել, ձեր զոքանչին էլ դիմեցինք, պարոն Աշակյան, թույլ տվեք, ես ձեզ մաղթեմ ամուր առողջություն, որպեսզի այո, դուք նորից խալվեք և լինեք այլախո։ Ներեք ինձ իմ այս մաղթանքի համար։ Շնորհակալ եմ։ Հաղորդումն ամբողջությամբ հասանելի է լրատվական ռադիոյի բաժանորդներին։ Բաժանորդագրվեք 1, 6 կամ 12 ամսով և ստացեք այս և բոլոր մնացած մեր ռադիո հաղորդումները նաև դիտելու հնարավորություն։ Բաժանորդագրությունից առաջացող հասույթը լրատվական ռադիոյի ֆինանսական անկախության և խոսքի ազատության երաշխիքն է։